Այն պես չէ, որ մենք առակնկալի ենք եկել, չգիտենք ինչ էր լինելու, տենց շատ հույսերով լցված էինք և հանկարծ պարզվեց, որ այսպիսի մեծ, ինչ ասեմ, առակնկալ տեղի ունեցավ մեր կյանքում, բնականաբար ոչ, այդպես չէ. Հիմա մեր անելիքների մասին, նախ որ ինչպես քիչ առաջ ասացի, երևի մի կարճ հանդիպում կունենանք մեր քաղաքական ուժերի հետ և հետևաբար նաև կարևոր է, որ մենք հասկանանք առաջիկայում, հասկանանք որն է, փոխանցենք ձեզ, թե առաջիկայում ինչ ենք անելու։ Մեր դիմաց ամսի 11-ն է և ամսի 12-ն է։ Ինչպես ասացի, եթե իրենք այդպիսի վերաբերմունք ունեն, որը եթե իհարկե արդեն պարզ է, որ այդպես են, մենք պետք է պարզապես իրենց կամ գործի չթողնենք, կամ իրավունք չտանք որևէ ձևով շարժվելու, ուղղակի զրկել աշխատանքից իրենց, աշխատանք էլ չունեն, աշխատանք չեն էլ անում, այդ աշխատանքի իմիտացիայից, և դա շատ հստակ պետք է լինի մեզ համար։ Ստորգետնյա անցում ունեմ, լավ, ստորգետնյա թող գնանք գամ։ Այո։ Շատ լավ, հիմա պտի խնդրեմ, որ մեր քաղաքական ուժերը են վերի, ետևի վրանը մոտենան մեր ներկայացուցիչները կամ մեկ երկու հոգի ուժերից, մոտենան ընդեղ կարճ քննարկում ունենանք, մոտավորապես պատկերացումները փոխանցենք և հետո արդեն մնացածի մասին կխոսենք։ Կլինի։ Շատ լավ։